վերջին օրերին անընդհատ առաջնորդարանից, թեմից կամ մայրաթոռից ժողովրդին փորձում են հիշեցնել վկայականների մասին, այն վկայականների, որը որ վաճառվում էր, հա, ժողովրդին։ Մի փոքրիկ թղթի կտոր, որ արժի ընդամենը 25 դրամ, 7000-ով, 10000-ով կամ որոշ տեղերում մինչև 20000-ով այդ թղթերը վաճառվում էին ժողովրդին, իսկ կարելի է դա ուղղակի ձրի ժողովրդին գրել ու տալ, էլի, այդ վկայականները։ Գումարով արեցիք, թե Չէ, չտեսաք, ես անգամ չէի էլ կանգնել ու մինչև էդ էլ ասեմ, ես երբևէ որևէ մեկը չի կարող գալ ու հիշեցնել, որ որևէ մեկը արարողություն արել եմ ու ես իմ արարողությունը վաճառել եմ, ես իմ աղոթքը վաճառել եմ։ Չնայած նրան, էլի եմ ասում, որ այսօր տեսնում ենք, որ որոշ եկեղեցականներ եկեղեցի օծելու համար 25000 դոլար, 50000 դոլար, ընդհուպ մինչև 100000 դոլար եկեղեցի այսպես օծելու համար մարդկանցից գումարներ են ուզում, որ ընդամենը եկեղեցին օծեն։ Բայց ես իմ աղոթքը երբևէ չեմ վաճառել ու չեմ էլ վաճառել։ Շնորհակալություն։